Միջազգային լրահոսն այսօր։ Երեկ երեկոյան բախումներ են տեղի ունեցել Սիրիայի տապալված առաջնորդ Բաշար Ալ-Ասադի հետ առնչություն ունեցող զինյալների և նոր կառավարական ուժերի միջև։ Այս մասին հայտնում է Ռոջերսը, նշելով, որ սա ամենամահաբեր հարձակումն էր Սիրիայի նոր իշխանությունների վրա Ասադի ռեժիմի տապալումից հետո։ Տեղական լրատվամիջոցները նշում են, որ Ջաբլա ծովափնյա շրջանում բախումների հետևանքով անվտանգության ուժերի առնվազն 13 ներկայացուցիչ է զոհվել։ Տարածաշրջանային անվտանգության ղեկավարն ասել է, որ Ասադի աշխարհազորայինների մնացորդները լավ ծրագրված են գործել, Սիրիայի իշխանությունները պարետային ժամ են սահմանել Լաթաքիա և Տարտուս նավահանգստային քաղաքներում։ Այս տարածքում է հիմնականում բնակվում ալավիական կրոնական փոքրամասնությունը Ասադի աղանդը, որը Ալ-Շարայի գլխավոր մտահոգություններից մեկն է։ Նշվում է, որ Սիրիայի նոր իշխանությունները գործողություն են սկսել Ասադի կողմնակիցների դեմ, որի հետևանքով կան տասնյակ զոհեր։ Հիշեցնենք, 2024 թվականի դեկտեմբերի 8-ին սիրիացի զինյալները հայտարարեցին մայրաքաղաք Դամասկոսի նկատմամբ վերահսկողություն հաստատելու մասին, ինչի արդյունքում Ասադների ավելի քան կեսդարյա իշխանությունը տապալվեց։ Արևմուտքի կողմից ահաբեկչական կառույց ճանաչված Հեյաթ Թահրիր Ալ-Շամ խմբավորման առաջնորդ Ահմեդ Աշ-Շարան դարձավ երկրի անցումային շրջանի նախագահը, որի հետ նույն արևմտյան առաջնորդները սկսեցին ակտիվ շփումներ ունենալ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը որոշել է, որ կադրային քաղաքականության հարցում վերջնական խոսքը դաշնային գերատեսչությունների ղեկավարներինն է։ Ոչ թե Իլոն Մասկի ղեկավարած կառավարության արդյունավետության բարելավման դեպարտամենտինը։ Իր այդ որոշման մասին նա հայտնել է կաբինետի նիստում։ Թրամփն ասել է, որ թեև լիովին վստահում է դաշնային կառավարության անձնակազմի և ծախսերի կրճատման Մասկի ջանքերին, սակայն նրա ղեկավարած վարչությունը միայն խորհրդատվական դեր կունենա, գրում է Ռոջերսը։ Ինքը Մասկը, ով նույնպես մասնակցել է հանդիպանը, հասկացրել է, որ համաձայն է Թրամփի հրամանին։ Ըստ Պոլիտիկոյի միլիարդատերը նշել է, որ համաձայն է Թրամփի հետ և նույնիսկ խոստովանել է, որ իր դեպարտամենտը որոշ սխալներ է թույլ տվել։ Ինչպես նշում է CNN-ը, սա Թրամփի կողմից Մասկի լայն լիազորությունները սահմանափակելու առաջին փորձն է։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը նշել է, որ եվրոպական անվտանգությանն առնչվող բոլոր քայլերը պետք է պլանավորվեն Թուրքիայի հետ համատեղ։ Թուրքիայի հետ միասին եվրոպական անվտանգությանն առնչվող բոլոր քայլերի պլանավորումը կբխի մեր ընդհանուր շահերից, ասել է Էրդողանը տեսակոնֆերանսի միջոցով ԵՄ-ի կողմից կազմակերպված համախոհ առաջնորդների հանդիպան մասնակիցներին ուղղված տեսաուղերձում։ Նրա խոսքով Թուրքիայի դուրս մնալը ԵՄ պաշտպանական և վերակառուցման ծրագրերից անհիմն է և անընդունելի։ Թուրքիայի նախագահը նաև ասել է, որ Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության շուրջ բանակցությունները վերահսկելու մասին, ընդգծելով Անկարայի ռազմավարական դերը եվրոպական անվտանգության և տնտեսական հարցերում։ Եվրոպայի տնտեսական անվտանգությունն ու պաշտպանությունը հստակ ցույց է տալիս Թուրքիայի կարևոր նշանակությունը։ Մենք հաստատակամորեն պահպանում ենք ԵՄ-ի լիերավ անդամակցության նպատակը և հույս ունենք, որ միությունը տեսլական մոտեցում կցուցաբերի և կվերսկսի բանակցությունները, ասել է նա։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ ցանկանում է բանակցություններ վարել Իրանի հետ միջուկային համաձայնագրի շուրջ։ Նա հինգշաբթի օրը նամակ է ուղարկել Իրանի ղեկավարությանը, որում հույս է հայտնել, որ նրանք կհամաձայնվեն բանակցություններին։ Ես ասացի, որ հուսով եմ, որ դրանք կբանակցեն, քանի որ դա շատ ավելի լավ կլինի Իրանի համար, ասել է նախագահ Թրամփը Fox Business Network-ին տված հարցազրույցում։ 2018 թվականին Թրամփի օրոք ԱՄՆ միակողմանի դուրս եկավ միջուկային համաձայնագրից և սահմանափակումներ մտցրեց Թեհրանի նկատմամբ։ Ներկայումս Դոնալդ Թրամփի վարչակազմը կրկին սկսել է Թեհրանի նկատմամբ առավելագույն ճնշման քաղաքականությունը, Իրանն էլ հրաժարվում է Վաշինգտոնի հետ բանակցություններից։ Հիվանդանոցում բուժում ստացող Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը առաջին անգամ կարճ աուդիո ուղերձ է հղել հավատացյալներին։ Ամբողջ սրտով շնորհակալություն եմ հայտնում հրապարակից իմ առողջության համար կատարած աղոթքների համար։ Ես ձեզ հետ եմ այստեղից, թող Աստված օրհնի ձեզ և Աստվածածինը պահպանի ձեզ, շնորհակալություն, ասել է Հռոմի Պապը։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապի շնորհակալական ուղերձը ձայնագրվել է իսպաներենով, այն հնչել է Վատիկանի Սուրբ Պետրոսի հրապարակում երեկոյան աղոթքի ժամանակ։ Հռոմի Պապը Ջեմելի հիվանդանոց է տեղափոխվել 3 շաբաթ առաջ շնչառության հետ կապված խնդիրներով, օրեր անց նրա մոտ երկկողմանի թոքաբորբ է ախտորոշվել։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը։